տեսնում եք նաև այստեղ ներկա պաշտոնության բանակի նախկին հրամանատար գեներալ լեյտենանտ Սամվել Բաբայանին, պարոն Բաբայան, ձեր ներկայությունը որպես մեզ խորհրդատու անկախ խորհրդատու շատ կարևոր է լինելու։ Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Սամվել Բաբայանի ներկայությունն այսքանով ավարտվում է 44-օրյա պատերազմը քննող հանձնաժողովում։ Սամվել Բաբայանը հրաժարվում է մասնակցել Անդրանիկ Քոչարյանի գլխավորած քննիչ հանձնաժողովի աշխատանքներին։ Ազատության հետ զրույցում ասած պատճառները մի քանիսն են։ Հա չեմ ուզում բարձրաձայնում, կգա օրը կխոսեմ էլ։ Բաբայանը պատերազմի օրերին եղել է Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարը։ Նա չի ցանկանում առայժմ հրապարակել իր որոշման պատճառները, ասաց անձնավորված չէ, ակնարկեց թե խաղի կանոնները չեն պահպանում։ Եթե կա խաղի կանոններ, եթե խաղի կանոնները չեք պահում, չի ստացվում։ Քեզ եթե ինչ-որ մեկին անուն ունի հայտարարականելու, ես չունեմ։ Թե ինչու է Բաբայանը հեռացել հանձնաժողովից, չհաջողվեց պարզել նաև իշխանական անդամներից։ Նրա դերը շատ կարևորած Անդրանիկ Քոչարյանը չպատասխանեց մեր զանգերին։ Պատերազմի հանգամանքները ազգային ժողովում քննելու անհրաժեշտության մասին իշխանության ներկայացուցիչ Ալեն Սիմոնյանը հայտարարեց, երբ դեռ չէր ձևավորվել 8-րդ գումարման ազգային ժողովը։ Այդ հայտարարությունից 10 ամիս է անցել, բայց հանձնաժողովի բուն աշխատանքը դեռ չի սկսվել։ Երկու դրմբաց նիստ է եղել 2 ամիս առաջ տեխնիկական նույթի։ Մինչև հանձնաժողովի ձևավորումը ամիսներ շարունակ իշխանականները իրավական ուղիներ էին փնտրում, որ շրջանցեն ազգային ժողովի կանոնակարգն ու հանձնաժողովը ավելի մեծ մասշտաբով ձևավորեն, ընդգրկվեն նաև արտախորհրդարանական ուժերը։ Այդ լուծումները օդում մնացին։ Իրավական հիմքերը բոլորը դուք տեղյակ կլինեք, հրապարակենք, իմանաք։ Վարչապետ Փաշինյանի հետ համագործակցող արտախորհրդարանական ուժերից ընտրեցին Սամվել Բաբայանին, Նորայր Նորիկյանին և Դավիթ Սանասարյանին։ Անդրանիկ Քոչարյանը նրանց վերջին նիստում ներկայացրեց անկախ խորհրդատուի կարգավիճակում։ Մյուս անկախ խորհրդատուները ինչ իրավական հիմքերով են հանձնաժողովում և արդյոք հետևելու են Սամվել Բաբայանի օրինակին, թե կաշխատեն։ Նորիկյանն ու Սանասարյանը չարձագանքեցին մեր զանգերին։ Փաշինյանի հետ համագործակցող 11 արտախորհրդարանական ուժերից մեկից պետք է Բաբայանին փոխարինող ընտրեն։ Քննիչ հանձնաժողովում միայն իշխանական պատգամավորներ են։ Ընդդիմադիրները հենց սկզբից են հրաժարվել այս հանձնաժողովում աշխատել։